Շատ հաճախ մեր Facebook-յան օգտատերերը հարցնում են մեզ. Որտեղ կարելի է գնալ, հանգստանալ, լավ ժամանակ անցկացնել, բայց որ այդքան հեռու չլինի, քաղաքին մոտ լինի։ Face Control-ը եկել է ձեզ տալու սպառիչ պատասխաններ։ Կոտայքի Մարս, Արինջ և Աբովյան։ Հիմա կտեսնեք ինչեր ենք բացահայտել։ Իսկ առաջիկա օրերին մենք բնակվելու ենք Sunrise-ում։ Լուսաբացում մեր համարները նախապես ամրագրել ենք, իսկ համարները շատ լավն են ու հարմարավետ։ Եվ ինձ դիմավորում է Գայանեն։ Գայանե ջան, ողջույն։ Ողջույն, Գայանե։ Սա ձեր համարն է։ Պատրաստ եք room tour-ը։ Մտանք։ Օհո, սա ոչ թե սենյակ է, այլ սենյակներ։ Ես ասեմ մեկը, դուք ասեք երկու, ու ես ավելացնեմ երեք։ Սկսենք քրքրել։ Լույս։ Տպավորություն է, որ մտել ես թանգարան։ Ու այդ թանգարանը աշխատում է միայն քեզ համար։ Փափուկ կահույք, կաշվե, ռոմանտիկա։ Առաջին սենյակը, ու ես դեզ ասեմ, մասշտաբներով բավականին մեծ է։ Սենյակն ունի պլազմա, առաստաղը գեղեցիկ է, իսկ նկարը տրամադրող։ Մահճակալ, փափուկ է։ Գիտեք, ես միշտ սիրել եմ եռանկյունաձև պատուհաններ։ Դրանք ինչ-որ հեքիաթային դրամատրություն են ստեղծում։ Դե իսկ վարակույրը բացվում է այս կերպ։ Հոպ։ Ունի փոքրիկ պատուհան։ Սանհանգույց։ Գեղեցիկ է սանհանգույցը, լուծումները լավն են, սրբիչներ կան, խնամքի պարագաներ կան։ Հարմար է, անցնենք մյուս սենյակ։ Վաո, ես կբնակվեմ այստեղ։ Գեղեցիկ է։ Ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել այս հարմարության վրա։ Շատ կարևոր է ըստիս հյուրանոցում։ Փողաթափերը կարող ես դնել այստեղ, վարտիկը կարող ես կախել այստեղ, պետք է հյուրանոցներին։ Եվս մեկ սանհանգույց, առանձին նկատեք։ Լավ է։ Ես շատ կարճ ժամանակահատվածով հրաժեշտ եմ մեր սենյակին, որովհետև սկսում ենք մեր ճանապարհորդությունը։ Առինչ համայնք դիմավորի գալիս ենք։ Եկել ենք ձեզ ցույց տալու Առինջի հրաշքը։ Ձագավանքն է, շրջանառվող մյուս վարկածը, Գետարգել։ Կարող եք մտնել համայնքապետարան, վերցնել ինֆորմացիոն բրոշուր և ծանոթանալ պատմությանը, ինչ արել եմ ես։ Առաջին հատվածում խաչքարեր են, մեկը մեկից գեղեցիկ ու տարբերվող։ Երազանքի փոսն է, գալուց երազանք պահեք, մետաղադրամ գցեք և երազանքը ասում են իրականություն է դառնում։ Տեսեք քանի հոգի են այստեղ եկել, 1, 2, 3, 4, 4 երազանք կդառնա իրականություն։ Սա վերջնակետն է, այստեղ ամփոփվում են խաչքարերը, իսկ այստեղ հանգչում է Սիմեոն Ռաբունու աչյունը։ Տարածքում եղել է կրթահամալիր, որտեղ Ռաբունին դասավանդել է հոգևոր գրականություն։ Առաջանանք։ Տարածքը բարեկարգված է և նորոգված, տեսեք սանդուղքներ կան, լուսավորություն կա, բարեկարգման աշխատանքները տևել է մոտավորապես 6 տարի, 2008-ին սկսել են, 2014-ին ավարտել։ Ինչ լավ է, որ Սուրբ նշանը մենակ չէ, նրան շրջապատում են իր ընկերները, Սուրբ Կարապետը և Սուրբ Գևորգը։ Օհո, ջահը, տեսեք ինչ մեծ է ու գեղեցիկ։ Խորանը փակ է բարակույրով։ Պահքի շրջանում բոլոր եկեղեցիների խորանները փակ են։ Տարածք մակրությամբ այդքան էլ աչքի չի ընկնում։ Մեր հավատացյալ ժողովուրդը եկել է, մոմ է վառել եկեղեցում, ինչից հետո թողել են իրենց սիգարետների մնացորդները այստեղ,
ինչը շատ վատ է։ Մի փոքր ներքև գտնվում են հոգևորականների խցերը։ Այստեղ նրանք բնակվել են։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Տեսեք, մնացել են հետքերը, խցերի շարվածքները, որոնք ես ձեզ ասեմ բավականին շատ են։ Գիտեք ինչպիսի տեսք են ունեցել հոգևորական խցերը։ Լայնքը 2 մետր, երկարությունը մոտավորապես 3-3.5։ Ու այսպես շարունակվում են 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, ոսկով շատ-շատ են։ Շարժվենք զանգակատուն։ Սիրելի հեռուստադիտող, ես ուզում եմ ձեզ ծանոթացնել մի հրաշագործ անձնավորության հետ, ով իսկապես էլ հրաշքներ է գործում և ով ունի մեծ զորություն։ Քիչ հետո կպատմեմ։ Եկեղեցու ավերակներն էստեղ են։ Շաղախը շատ պարզ երևում է։ Գետարգել 13-րդ դար։ Ներս մտնելուց մի անգամից քթիտ է տալիս խոնավ պատերի հոտը և վառված մոմի հոտը, ինչ վերաբերում է հրաշքներին։ Ասում են տարեց հիվանդ մարդիկ, ովքեր ունեն ոտքի խնդիր, ձեռնափայտով եկել մտել են այստեղ, ուխտ են պահել և հրաշք է կատարվել, առանց ձեռնափայտերի դուրս են եկել այստեղից, կամ չբերկանայք, գալիս են ուխտի և մի 2 ամիս հետո լսվում է լավ լուրը։ Էնպես որ այս պատերը հրաշքներ են գործում։ Եկեք անպայման։ Երբ զանգակատանից դուրս գաք, միշտ ապեք հեռանար, ուշադրություն դարձրեք զանգակատան պատերին։ Արձանագրություններ կան, խաչքարեր կան, զարդապատկերներ կան, ձախակողմյան հատվածում նույնպես։ Իսկ հոգևոր էքսկուրսիան ձեզնից կխլի մոտավորապես 20-25 րոպե։ Եկեք անպայման։ Առնջում ձեր դասական ճանապարհորդությունը առաջարկում ենք շարունակել գալով Վարպետ Լևոնի տուն։ Ինչու պետք է գալ Վարպետ Լևոնի տուն։ Ուրեմն տեսեք ստենդը։ Այստեղ դրված են բոլոր այն գործիքները, որոնցով նա աշխատել է 24 տարի։ Տեսեք ոնց է աշխատել, որ երկաթը մաշվել է։ Լոմերն են մաշվել նույնիսկ։ Քանի որ ներքևում լուսավորություն չի եղել, լամպերով է աշխատել։ Հիմա ես ձեզ ցուցադրում եմ հագուստը։ 24 տարի այս հագուստով Վարպետ Լևոնը աշխատել է, կտրվելով ընտանիքից։ Պահպանվել են նույնիսկ ռուսական կոշիկները, վալինկաները, տեսեք, որոնք մաշվել են։ Հիմա ուշադրություն, իջնում ենք ներքև, քարանձավ թանգարան։ Լուսատու սարք վերցրեք ձեզ հետ, այն պետք կգա։ Վառենք լույսերը ու իջնենք ներքև։ Նամության հոտ է գալիս։ Ֆոբիա ունեցող մարդիկ կարում են ստեղ մտնեն։ Արահետը բավականին նեղ է։ Տեսեք, մոտավորապես 1 մետր լայնք ունի։ Իջանք։ Վաո, շատ գեղեցիկ է։ Վարպետ Լևոնը արտագնա աշխատանքի ժամանակ ծովափին այդպես պառկած տեսիլք է տեսնում և ձայն է լսում։ Ձայնը ասում է, դու աշխարհով մեկ հրաշք ես գործել։ Հետո մոռանում է այդ ձայնի մասին։ Գալիս է Հայաստան, կինը թե բա կարտոֆիլի համար հոր է մեզ պետք։ Հորը սկսում է փորել, հետո հարևանները գալիս են, տեսնում են ու ասում են, ես հրաշք հոր ես փորել։ Հիշում է ձայնը ու սկսում է կամաց-կամաց հորը դարձնել սենյակ։ Հետո էլի կամաց-կամաց սկսում է փորել։ Հրաշք է։ Մտնենք հաջորդ սենյակ։ Սովորաբար underground հատվածներում մարդիկ ասում են, որ շունչս չի հերիքում, օդ չկա, բայց Վարպետ Լևոնը գտել է նաև դրա լուծումը։ Ա, այստեղ կրակի արել ու տեսել է, որ կրակի ծուխը գնում է դեպի աջակողմյան հատվածը և հասկացել է, որ այստեղ կա նաև բնական օդափոխման համակարգ, այսինքն այստեղ լինելուց շնչահեղձ չեք լինի։
Սահել է հրաշք, առաջացանք։ Ներքևում հաջորդ հարկն է։ Այնտեղ բնակվում են մեր հարևանները։ Այն ցույց տա։ Անցան չհասցրեցիր։ Այս միջանցքում ամբողջապես զարդաքանդակներ են։ Հիշում եք, ես վերևում ձեզ ցույց տվեցի գործիքները։ Այդ գործիքների շնորհիվ 24 տարիների ընթացքում ստացել են, հա, այսպիսի ժայռապատկերներ։ Այս հատվածը ամենախորը հատվածն է։ Մենք հիմա դես այդ միասին գտնվում ենք 21 մետր խորության վրա։ Բարձրանանք։ Հա, մոռացա։ Հիշում եք, ես վերևում խոսում եի բնական օդափոխման համակարգի մասին։ Ահա, ուշադրություն դարձրեք, 7 հարկանի շենքի բարձրությունն ունի։ Ուղեղումս չի տեղավորվում, ոնց մարդ կարա իր կյանքի 24 տարիները նվիրի այս ամենին։ Կրկին ժայռապատկերներ, և այս ամենը Վարպետ Լևոնը տեսել է երազում, ու հետո վերարտադրել է պատի վրա, ու շատ տուրիստներ, ովքեր գալիս են այստեղ, էքսկուրսիա են անում, ամեն մեկը ասում է, որ մեր երկրում սա նշանակում է ինչ-որ բան։ Օրինակ սա, ինձ թվում է, արև է։ Բայց սա դժվարանում եմ ասել։ Օօ։ Փոքրիկ սրբավայր է։ Այստեղը տեսնում եք, Վարպետ Լևոնը սիրել է այստեղ նստի ու հանգստանա։ Ընկերները հարցրել են ինչի համար, ասել է, չգիտեմ, էներգետիկ դաշտը հզոր է այստեղ։ Հետո հրավիրվել են բազմաթիվ ֆիզիկոսներ, կանգնել են այստեղ ու ասել են, որ այո, այստեղ իսկապես էլ ձգողականության ուժ կա։ Եվ հիմա, եթե տուրիստները գան այստեղ ու երազանք պահեն, այդ երազանքը իրականություն կդառնա։ Պահեմ երազանքը։ Տեսեք, մի քանի օրից կամ մի քանի ամսից, եթե իմ պահած երազանքը իրականություն դառնա, ես ստիպված պետք է նորից գամ Վարպետ Լևոնի տուն և հուշամատյանում գրեմ, ինչ էի երազել և ինչպես է կատարվել այդ երազանքը։ Առաջացանք։ Եվս մեկ սենյակ, հանգստի սենյակ, այսպես կարելի ասել, իդեպ ջերմաստիճանը այստեղ պլյուս 10 է, համար թե ձմեռ։ Ինչու հանգստի սենյակ։ Վարպետը ընկերների հետ սիրել է այստեղ սուրճ խմի։ Այ այստեղ։ Ընկերներով հավաքվել են ծանր օրվանից հետո, կինը սուրճ է դրել և խմել են, զրուցել են։ Ինչու նշեցի ջերմաստիճանի մասին, որովհետև իդեալական պայմաններ են ստեղծված գինու մառանի համար։ Այստեղ պահվել է գինի։ Եվս մեկ մուտք, լաբիրինտանման ճանապարհը շարունակվում է։ Ես էստեղ եղել եմ, այս պատկերը հիշում եմ, թե չեմ եղել, մոլորվեցինք որ, հիշում, ասում եմ ախր եղել եմ էստեղ, նորից առաջանակ, իդեպ շատ ապահով տեղ է, սեյսմոլոգներն են եղել էստեղ ու ասել են, որ երկրաշարժի դեպքում նույնիսկ ապահովագրված է այս ընտանիքը, որովհետև ամեն բան կարգին սարքին է, իսկ այս վերջերս հաճախակի են գրանցվում և ցնցումներ, և 3-ից 4-5 բալանոց երկրաշարժեր։ Երբևէ մտածել եք, որ էքսկուրսիայի ժամանակ ոչ միայն աշխատում են ձեր մկանները, այլ նաև ուղեղի ծալքերը, ոչ միայն կրթում ես մարմինը ու մկաններդ, այլ նաև երևակայությունը հարյուրի տակ սկսում է աշխատել։ Սրանք են վեդրոներն են ու տարաներն են, որոնցով Վարպետ Լևոնը այդքան հող ներքևից կրել է վերև։ Նույնիսկ կան այնպիսիք, որ չեն դիմացել այդ քաշին։ Տեսեք, ներքևը կարկատել են ու նորից սկսել են աշխատանք։ Գերազանց աշխատանք է տարված։ Գերազանց։ Էքսկուրսիայից հետո այստեղ կարող եք թողնել ձեր մեսիջը, ձեր տպավորությունները։ Ես նույնպես բացառություն չեմ և գրեցի,
մեջ բերում եմ։ Ստացա գերագույն հաճույք, որոշ բաներ էլ ինձ համար բացահայտեցի։ Ֆանտաստիկ էր։ Սիրում եմ ձեզ, սրտիկ, կեցեք։ Նոր Հայաստան հեռուստաընկերություն 24-02-2021. Վերջ։ Հագեցած էքսկուրսեր։ Օրն էլ կամաց-կամաց մտնում է իր տրամաբանական ավարտին։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես այսօրվա ճանապարհությունից հաճույք ստացա։ Քնենք, բարի գիշեր։ Բարի առավոտ։ Սովորաբար միշտ խուսափում են կարողության սառաօթից, բայց պետք չէ։ Դուրս եկեք պատշգամ և փորձեք օրը սկսել նախաճաշով, պատշգամբում և սառաօթով։ Շարժվենք էքսկուրսիային, գնում ենք Աբովյան։ Աբովյանում կարևոր տեղանքները, որոնք պարտադիր պետք է մտնեն ձեր ճանապարհորդական ուղղության մեջ։ Տեսեք, դրդատի արձանն է։ Սակայն իրարամերժ են կարծիքները, որոշ պատմաբաններ ասում են նաև Միհր Աստծո արձանն է։ Ի դեպ, մենք գտնվում ենք Սարալանջ թաղամասում։ Շենքերը տեսնում եք, սովետի շրջանից են կառուցվել։ Ստալինյան պրոյեկտներ են։ Պատը գեղեցկացրել են։ Կեցեք, ապրեք, ինֆորմացիոն ստենդ կա։ Նորմալ վիճակում է, վնասված չէ։ Դրդատ երրորդ մեծ, 287-330 թվականներ։ Հայոց արքա Արշակունի արքայատոհմից հուշարձանը տեղադրվել է 1976 թվականին քանդակագործ Կարլեն Նուրիջանյան։ Ինֆորմացիան կա և ռուսերեն, և անգլերեն տարբերակով, ինչը շատ լավ է։ Perfect. Իդեպ Սարալանջ թաղամասը շատ խիտ բնակեցված է։ Եթե այստեղ ուզենաք մեկ սենյականոց բնակարան գտնել, չեք կարողանա, բոլորը զբաղված են։ Օհո, գեղեցիկ արձան է։ Դրդատի կամ Միհր Աստծո ձեռքը տեսնում եք։ Այս եղունգի հատվածները երեխաները ներկել էին մանիկյուրով, բայց 4-5 տարի է արձանը բարեկարգվել։ Պտտվենք։ Ձախակողմյան հատվածում գտնվում է Աբովյանի ստադիոնը։ Ներդրումներ արդեն արվել են և վերանորոգման աշխատանքները սկսվել են։ Պետք է համապատասխանի եվրոպական ստանդարտներին, ովքեր չգիտեին, ասեմ, որ ձախ հարութը Սարալանջից է եղել և ունեցել է մեծ բացօթյա համերգ հենց այս ստադիոնում։ Տարածքը իդեալական մաքուր է։ Պուրակում կգտնեք նստարաններ և տեղադրված աղբամաններ։ Աբովյան։ Տեսեք, ձեզ ուր եմ բերել, Սուրբ Ստեփանոս եկեղեցին է, շատ հին եկեղեցի է, զարմացնում են պատերը, տեսեք ինչ գեղեցիկ ճարտարապետական լուծումներ կան, տարեթիվն էլ հազիվ նշմարվում է, 1851, տարածքում շատ տապանաքարեր ու խաչքարեր կան, որոնք ստիպում են քեզ շատ խորը մտածել, մտնենք ներս, կամարները շատ գեղեցիկ են, բայց անզեն աչքով երևում է, որ ռեստավրացված են։ Խորանն է, կրկին փակեվարակույրով, հասկանալի է, պահքի շրջան է, բայց ինչ ինձ հետաքրքրեց, ավանդատուն է, եկեք ես ես ցույց տամ։
Արադ, մեջը տղամարդկություն հավաքի, այդ ծաղիկները նվիրես աղջկան։ Երկու տարի է ձեռը տա։ Սիրելի հեռուստադիտող, գտնվում ենք Աբովյան քաղաքի կինոյի խաչմերուկում։ Արցանները տեսնում եք ինչ գեղեցիկ են։ Ասում են Սիրո անկյուն։ Բազմաթիվ երիտասարդներ գալիս են այստեղ սեր խոստովանելու և կազմում են գեղեցիկ ընտանիքներ։ Աբովյանցիները շատ են գովում իրենց արագ սնունդը։ Այսօր ես իմ քաղցը հագեցնելու եմ լահմաջոյով։ Ախր մենք էլ ունենք, չէ՞, աշխատանքային ընդմիջման հնարավորություն։ Բարև ձեզ։ Շատ են գովում ձեր լահմաջոն, ինձ 3 հատ։ 3 հատպես պատրաստ։ Շնորհակալ եմ։ Սա ձեր լահմաջոնը, սա հյուրասիրություն մեր կողմից։ Վաո, ինչ էլ իմացան, որ ես քան սիրում եմ։ Մերսի։ Շատ համով եմ, արագ ու բացի ես համովությունից, դուք ունեք բոնուս։ Տեսարանը, քաղաքի, կենտրոնական փողոցի։ Դեռ Աբովյան քաղաքում ենք և եկել ենք Օգոստոսի փողոց։ Ինչու պետք է գալ Օգոստոսի փողոց։ Տեսնում եք, խեշտեկով նշված է Աբովյան Art Wall։ Ինչ է պետք անել։ Պետք է ունենալ հեռախոս և քայլերը գրված է։ Ներբեռնում ենք Արլուպան, երկրորդ քայլը։ Համալրեք էկրանը մարկերով և երրորդ քայլը սպասեք հրաշքի։ Ներբեռնենք Արլուպան։ Հիմա նկարը սկանավորենք, մտածում է դեռ։ Ես ձեզ ասեմ, բավականին հետաքրքիր մտահղացում է տուրիստների և տեղացիների համար։ Խորհուրդ եմ տալիս, անպայման եկեք։ Օգոստոսի փողոցից մի փոքր վերև գտնվում է կենտրոնական զբոսայգին։ Եվ գալ Աբովյան ու ճանոթանալ մոտիկից Աբովյանի կիսանդրիի հետ, դա իհարկե հանցագործություն կլինի, իսկ մենք հանցագործներ չենք, ցուցանակ կա, ինչը շատ լավ է։ Հայ և ռուս ժողովուրդների բարեկամության հուշահամալիր Խաչատուր Աբովյան, կառուցման տարեթիվ 1978, քանդակագործ Բաղդասարյան, ճարտարապետ Բարխ Խուդարյան։ Խաչատուր Աբովյանն է։ Առաջանա։ Ինչով է աչքի ընկնում զբոսայգին։ Այստեղ կազմակերպվում են տարբեր միջոցառումներ, նույնիսկ յոգայի բացօթյա դասընթացներ են կազմակերպվում։ Դիմացը ծածանվում է մեր հայկական հեռագույնը։ Արցանի ետնամասում գտնվում է Աբովյանի համայնքապետարանը։ Իդեպ բռնեք լայֆհակը, տարածքում անվճար Wi-Fi կա։ Կարող եք միանալ, լուսանկարվել ու ներբեռնել համացանց։ Կրկին ցուցանակ կա հայ և ռուս ժողովուրդների բարեկամության հուշահամալիր, կառուցման տարեթիվն է 1978 և քանդակագործի ու ճարտարապետի ազգանունները։ Դուք մասշտաբներ զգացեք, ինչ մեծ է։ Հայ և ռուս զինվորները ուսուսի, կողքի կանգնած են Աբովյանի կենտրոնական զբոսայգում։ Եղանակային տրամադրության անկում, ամպերը հավաքվեցին։ Գիտեք, ուր եմ ձեզ բերել։ Ձեզ բերել եմ Աբովյանի թատրոն։ Շենքը ստեղծվել է 1980 թվականին։ Շենքը նույնպես տրամադրություն չունի։ Տանիքը վատթար վիճակում է, բայց թատրոնը ապրում է, շնչում է։ Խաղացանկը մանկական, Պոչատաղվես կոշկավոր կատու։ Իդեպ Պոչատաղվեսը 2019 թվականին արժանացել է մրցանակի, արտավազդ մրցանակի։ Մտնենք ներս։ Մեծահասակների համար նույնպես կա ներկայացում։ Հիվանդասենյակ համարը 6։ Ես Չեխովի այս գործը շատ եմ սիրում։ Ահա և մեծ դահլիճը, 580 տեղանոց, 2018 թվականից դրամատիկական թատրոնի գարստական ղեկավարն էին կուրսեցի, Արմենը Սարգսյան։ Հետաքրքիր ներկայացումներ ունեն, կարող եք գալ և վայելել, նստում եք, բայց տանիքից պատրաստ եղեք ջրվեժի, ջուրը անընդհատ կաթում է, ավելին ասեմ ձեզ, սանդուղքներին ուշադրություն դարձրեք, ջրից ճրճրում են և ահավոր վիճակում են։
Թատրոնը մեր կյանքն է եւ մեր face-ը։ Եթե կլինեն բարերարներ եւ բարի մարդիկ, համեցեք, օգնեք թատրոնին կրկին վերականգնվի։ Իսկ հիմա դիտենք ներկայացումից փոքրիկ հատված։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ինչ ես անում, նորից էլի նոր բան ես նարել։ Իհարկե, չէ՞ որ ես խենթը։ Գիտեք ինչ աճելի է, երբ անձրևն ինկնում է դեմքի։ Սիրում եմ քայլել անձրևի տակ։ Լավ ես արդեն։ Ինձ երևի դուր չգար։ Ես ձեզ վշտացրի չեմ։ Դե տեսնում եմ, որ վշտացրի։ Ներեցեք ինձ, ես իսկապես չի ցանկանում։ Ամեն բան կարքին է։ Տեսնում եք, հիմա էլ ձյուն է գալիս։ Թատրոնից մի քանի քայլ է, մի ալարեք։ Եկեք հայ-ռուս ժողովուրդների բարեկամության թանգարանի դիմաց, այստեղ է գտնվում արգիշտի թագավորի սեպագիր արձանագրությունը, բայց սա օրիգինալը չէ, սա կրկնօրինակն է։ Օրիգինալ տարբերակը գտնվում է Շիրակի մարզում, որտեղ մեր օպերատորի ծննդավայրում, Սպանդարիա գյուղում։ Սպանդարիա գյուղում, այո։ Համեցեք։ Շարժվեցինք։ Face control-ը շարունակվում է, ու մեր բարևներն ու ողջերները բոլոր նրանց, ովքեր մեզ հետ էին, և նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել և դիտում են մեզ ամբողջ աշխարհում՝ US Armenia և ARTN հեռուստահալիքներով։ Եկել ենք երրորդ միկրոշրջան, 22A շենք։ Ինչու՞, այստեղ ապրում է Edwin-ը։ Edwin-ը յուրահատուկ տղա է և յուրօրինակ շնոր ունի։ Նման երեխաները ունեն իրենց աշխարհը, և այդ աշխարհը շատ ավելի պարզ ու մաքուր է, քան մերը։ 60 բաժան 1 րոպե, 60 րոպե 1 ժամ, 100 տարի 1 դար, 1 դար։ Edwin-ը հիմա ստեղծագործում է, և ես ուշի-ուշով հետևում եմ նրա ձեռքի աշխատանքին, և այդ ձեռքի աշխատանքները ինչ գեղեցկություն են ստեղծում։ Ունեցել է 3 անհատական ցուցահանդեսներ՝ 2016 թվականին Թերլեմեզյանում, 2017 թվականին Նկարիչների միությունում և 2018-ին արդեն Աբովյան քաղաքում։ Մանումաճուղ։ Ծաղիկներ։ Ծաղիկներ։ Edwin, սա վաղ տարիքում ես նկարել։ Վաղ տարիքում ես նկարել կակաչը։ Կակաչը։ Այստեղ նույնպես կակաչներ կան։ Մասնագետներից մեկն էլ ասում է, որ մեր օրերի Վան Գոգն է, Edwin-ը։ Հենց որ ինձ թվում է, այս ամենը դեռ էլ ավելի պրոֆեսիոնալ ու գեղեցիկ շունչ է ստանալու տարիներ հետո։ Սիրելի տուրիստներ ու զբոսաշրջիկներ, այս ամենը պետք է տեսնել։ Կարող եք գալ և Edwin-ի հետ միասին անցկացնել masterclass։ Նա կարող է ձեզ սովորեցնել, թե ինչպես է ստեղծվում և արարվում բնությունը կտավի վրա։ Տարածքում ամենահամով ընտանեկան հացը տալիս են Օազիսում, հիշեք, ու եկեք էստեղ սնվելու, իսկ ես մի փոքր պտտվեմ։ Ժամանակն է սնվելու ու զարմանալու։ Հիմա պետք է զարմանանք միասին։ Ուտեստը կոչվում է Օազիս։ Այստեղ տեսնում եմ տաք դեղներ, տարբեր տեսակի և գույնի, սունկ կա, միս կա և ձու լավաշ։ Համով է։ Գիտեք ինչ կասեմ, պետք է ամեն բանին պրոֆեսիոնալ մոտեցում ցույց տաք, թե չէ մթերքը նույնն է, միսը նույնն է, պատրաստման ձևից է, ինձ թվում է կախված համատեղն է լինում, թե ոչ։ Փաստորեն ինձ չկար, կարտոֆիլ է։ Ձու չկա, կարտոֆիլ է։ Ու կարտոֆիլը անցկացրել են քերիչով։ Հաջորդիվ ինչ ունենք, բրնձի ռոլեր և ստիրլիեցն է, արանքում դրված է ցիտրուս նարինջ։ Չեմ փորձել երբևէ տապակած նարինջ, պահը հասունացել է։ Ընկերներից մեկը ասել է, որ շատ առողջարար է, հազի դեմ փորձենք, հաճելի է, ինչ ասեմ, հաճելի է, դուրս եկավ շատ, փորձենք ձուկը, փուշ չկա, լավ է, չեմ սիրում փուշ։ Ուշադրություն դարձրեք, ցիտրուսը, նարինջը, հյութի համը տվել է մսին ձկան և արդյունքում ստացվել է քաղցրի և աղի շատրվան, որը բերանիտ մեջ պարբերաբար այդպես ժայթքում է, համային ժայթքում է լինում։ Ինչը հաճելի ասեմ ձեզ։ Մինչ հաջորդ ուտեստը ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այս մսի տեսականուն, որը տնային պայմաններում է պատրաստվել՝ լեզու, սալ և խոզապուխտ։ Այն համտեսում են այս սոուսով, փորձենք լեզուն։ Տնական պայմաններում պատրաստվածը դորիվ ուրիշ է։ Հաջորդիվ փորձենք, հետաքրքիր է, միսկա,
թրջնամիսը։ Տեսեք, այստեղ կա լոլիկ, սպիտակ սոուս, սունգ եւ վրան պանիր։ Պիտի որ համնել հետաքրքիր լինի։ Կծվություն կա, կարմիր բիբարն է, որը ախորժակը գրգռում է ու ուզում ես ուտել, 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 ուտել։ Եվ մեր երկորդ ճանապարհորդությունը արդեն դարձավ պատմություն։ Ընթացքում տեսանք եւ պատմամշակութային վայրեր, եւ եկեղեցիներ։ Ես չէլ պատկերացնում, որ քաղաքին մոտ կարելի է այսպես հետաքրքիր ժամանց անցկացնել։ Խորհուրդ եմ տալիս, անպայման եկեք եւ ուղությունը ըստ հեռուստահաղորդման արդեն դասակարգեք։ Ովքեր բաց են թողել հաղորդման հեռուստա տարբերակը, մեզ փնտրեք համացանցում, կանք եւ Facebook-ում, եւ Instagram-ում, եւ YouTube-ում։ Հաջողություն։